Անհանգստությունը այն աստիճանն է, որ որոշ մարդկանց մոտ բերում անունիսկ անտարբերության։ Չեն հավատում, որ այս երկիրը կարելի է նորից ոտի կանգնի, կարող է ինչ-որ մի բան դառնալ։ Վերջը վերջով նայենք, եթե ինչ-որ շարժում է տեղ ունենում, ինչ է նշանակում հայրենիքի վերականգնում, դա միայն վարչապետ փոխելը չի։ Դա ինչ իշխանություն պետք է ձևավորվի։ Արդյոք մենք կունենանք այնպիսի պետություն, որտեղ երազում էինք ապրել։ Արդյոք ամեն ինչը նորից արդար կլինի, արդյոք ընտրությունները մաքուր կանցնեն, արդյոք ամեն մեկը չի աշխատի իր ունեցած դիրքը չարաշահի։ Այդ ամեն ինչը մեծ հարցական է առաջացնում, և քանի որ մարդիկ կյանքում մեծ մասամբ վատ բաներ էին տեսնում, կամ իրանց համոզում էին, որ դա վատ բան է, լավ բան ուզեցան տեսնել, էլի չստացվեց։ Ամսից ավել է, որ հանրավակներ չեն լինում, չէ՞։ Իմ տպավորությունը, ես իմ անձնական տպավորությունն եմ ասում, որ մարդկանց մեջ ավելի է հասունացել հասկացությունը, թե մենք ինչ ծանր վիճակի մեջ ենք ընկել։ Այսինքն, եթե սկզբում տաք էին, դեռ չէին հասկանում, հիմա շատ ավելի շատ մարդ մասնակից կլինի դրան։ Մի անգամ ասել եմ, մի անգամ կրկնեմ, Կոնֆուցին մի անգամ շատ խելոք խոսք ունի, ասում է, թե խնդիրը չի լուծվել, ոչ թե խնդիրը փոխի, այլ փոխի մեթոդները, որով դու խնդիրը լուծում ես։